հոբելյանական տարվա սկզբի ազդարարման հետ կապված բոլորս ակտիվորեն կմասնակցենք մեր հոբելյանական տարվա միջոցառումներին։ Շնորհավոր տոնոց Պոլիտեխնիկ Գյումրի Պոլիտեխնիկի Թանգարան Մշակույթի Կենտրոնի բացում։ Մենք ունենանք նաև Պոլիտեխնիկի բոլոր մասնաշենքերի նախամուտքերի աշանավանդակների բարեկարգում, վաստակաշատ պոլիտեխնիկցիների մեծարման երեկո, ՀՊՉ-ի մարզական և գիտական օլիմպիադաներ, գիտական խորհրդի ընդլայնված նիստ, միջազգային գիտաժողով, ՀՊՉ-ի պարգևների հանձնում մեր ավանդաշատ գործընկերներին, եզրափակիչ հոբելյանական նիստ և տոնական համեր։ Մաթեմատիկական դրամաբանությունը, մտածելակերպը վերջին տարիներին ուղղակի ավելի է զարգացել ու ավելի ուշադրություն է դարձնում միջոցառումների վրա, բազմազան միջոցառումներ է կազմակերպում, որպեսզի ուսանողների կյանքը և հետաքրքիր անցկացնի։ Մենք բոլորս հիմա քո առջև ենք կանգնած ու խոնարհվում ենք քո մեծ շենքերի առաջ ու ասում ենք հիմա միասնական ձայնով. Շնորհավոր! Արդեն մեկ ամիս է կարելի ասել պատրաստում ենք մեր Պոլիտեխնիկի 80-ամյակին, ուսանողները շատ մեծ ոգևորվածությամբ սպասում էին այսօրվան։ Կարծում եմ մեր բուհի առավելությունը անունով արդեն ասված է, Պոլիտեխնիկ, այսինքն մեր մոտ միայն ինժեներական կրթություն չենք ստանում, ստանում ենք նաև տնտեսագետի ինֆորմացիոն, շատ նյութեր ենք ստանում մեր համալսարանում, հայրենասիրական շատ դասընթացներ են լինում, կազմակերպված նաև ուսանողական խորհրդի կողմից։ Քանի որ սիրում եմ տեխնիկական առարկաներ, համ ֆիզիկա, մաթեմատիկա, եւ ցանկություն ունեի այդ գծով շարունակել, այդ պատճառով նաև ծնողների սպորտով ընդունվեցի տեղի այս բոլորը։ Շարունակ, ես մեկը սովորելով կիբեռնետիկա ֆակուլտետում, մասնագիտությունը, որը մեր երկրում, մեր ընդհանրապես աշխարհում շատ արդիական է, մյուս մնացած մասնագիտություններից, կարծում եմ այս երկիրը արդեն դարձել է տեխնիկայի դար։ Ինքս սովորում եմ էներգետիկական ֆակուլտետում և իմ կարծիքով էներգետիկան այն զարգացող ճյուղերից մեկն է Հայաստանում, որը միշտ արդիական կլինի և ոչ միայն Հայաստանում, նաև ամբողջ աշխարհում։ 1933 թվականին երկու ինստիտուտների, Շինարարական և Քիմիա-տեխնոլոգիական ինստիտուտի միավորմամբ ստեղծվեց նոր ինստիտուտ, որը մարտի 1-ից կոչվեց Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտ։ Եվ հավանաբար ընդունված էր Պոլիտեխնիկի ծնունդը տոնել մարտի 1-ին, գարան առաջին օրը այս խորհրդանշական օրը։ 8 տարի առաջ մենք դրեցինք այդ հիանալի անվանդությանը ամեն մարտի 1-ին տոնել Պոլիտեխնիկի ծննդյան տարեդարձը։ Այս տարի իհարկե առանձնահատուկ է, որովհետև մենք տոնում ենք Պոլիտեխնիկի 80-ամյա հոբելյանը և ազդարարում հոբելյանական միջոցառումների մեկնարկը, որոնք կձգվեն ողջ տարվա ընթացքում։ Այսինքն մարտի 1-ում մենք ազդարարում ենք հոբելյանական տարին, որը կեզրափակվի հոկտեմբեր ամսին մեծ տոնական համերգով և հանդիսավոր նիստով։ Ինչ խոսք, հնարավոր չէ պատկերացնել հայաստանի տնտեսությունը առանց ճարտարագիտական համալսարանի ակտիվ մասնակցության և կադրերի, բարձր կադրային պոտենցիալով։